Alright, սիրելիներ, աղոթքով սկսենք։ Մեր Աստված, դու ես կյանքի ակնու աղբյուրը, ճշմարտության հիմքն ու հեղինակը։ Դու ես ամենակալ, ամենազոր, ամենագետ, ամենուրեկն Աստված։ Դու ես սուրբ, դու ես արդար, դու ես ուղարար, դու ես սկանչելի, դու ես գերազանց, դու ես գերիշխան, Տեր ու տիրական։ Բոլոր ստեղծագործության արարիչ, դատավոր, պահպանող եւ նաեւ քո ժողովրդի հայր, փրկիչ, փրկանավոր, հովիվ եւ Տեր։ Ուստի Տեր, որպես քո ժողովուրդ փրկվածներ, եկել ենք պաշտելու եւ երկրպագելու քեզ։ Այդ է մեր սրտի փապակը, իղձը, եւ Տեր մեր աղոթքն է, որ ներգործես մեր մեջ, լուսաբանես մեր միտքը, մեր սիրտը, որ հասկանանք այդ հոգեվոր կերակուրը, որ դու պատրաստել ես քո խոսքիցդ մեզ համար, որպեսզի ապրենք այդ կյանքը, որ քեզ է փառք բերում, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, հիմա եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Սիրելիներ, ինչպես ասեցինք մեր վերջին դասում, Քրիստոսի փրկության գործի ուսումնասիրության ավարտումով, այսինքն նրա գործունյա եւ կրաւորական հնազանդությունը հասկանալով, մենք այժմ կենտրոնանում ենք Քրիստոսի աշխատանքի հետ կապված մի շարք նյութերի վրա, որոնք կարող են սխալ հասկացվեն, առաջացնելով ծուռ վարդապետություններ, եւ այդպես որ գիտեք անցյալ դասում մենք տեսանք, թե Աստվածաշունչն ինչ է սովորեցնում Քրիստոսի աշխատանքի արդիվ փրկանքի տեսության, ransom theory, ու Քրիստոսի արյան մասին, the blood of Christ. So, Christology, an important but sometimes misunderstood items. So we are continuing doctrine of Christology, important yet sometimes misunderstood items, related items. Well, last time we spoke about the ransom theory and the blood of Christ. Եվ դրանց արդիվ մենք բավականին խոսեցինք ըստ Աստվածաշունչին եւ հիմա շարունակում ենք Քրիստոսի կավության գործի նկատմամբ եղած մի ուրիշ թյուրիմացության եւ շփոթության կետ նրա մահվան վերաբերյալ է. It's about his death. Եկեղեցու պատմության ընթացքում ոմանք հաստատել են այն տեսանկյունը, թե խաչի վրա նրա խաչելությունից ու մահից հետո Հիսուսը կամ Հիսուսի մարմինը գերեզման դրվեց, բայց նրա հոգին որտե գնաց? Դժոխք իջավ, հատուկ նպատակի համար մինչև նրա հարությունը. So after death, the body was buried in the tomb and the soul descended into hell. So, we're going to continue, and the topic that we're talking about is Christ's after death. Christ's body was placed in the tomb, but his soul or spirit descended into hell. Կամ այստեղ կարող ենք գրենք նա դժոխք իջավ. Այդ նախադասությունը, որ մենք լսել ենք. Վարվելով այս նյութի հետ, առաջին հերթին հարկ է մեզ նկատի առնել որոշ տեղեկություններ, որպես ենթապատկեր, թե որտեղից է առաջացել այս գաղափարը, որ նա դժոխք իջավ. Ու ապա քննել այսպես տեսանկյունի վարդապետական իմաստը ու հետևանքները. Նախ մենք Աստվածաշնչում ոչ միտեղ չենք գտնում դժոխք իջավ բառերը կամ որևէ այլ նման արտահայտություն այն ինչի վերաբերյալ, որ կատարվեց Հիսուսին նրա մահից հետո. So right off the bat, nowhere in the Bible do we read or find the concept that Jesus descended into hell. So այստեղ պիտի ասենք, regarding this, no verse in the Bible that talks about this.
that Jesus descended into hell. Այո, կան մի քանի համարներ նոր կտակարանում, որոնց ոմանք նշել են որպես այսպես տեսանկյունի փաստ կամ նպաստ։ Օրինակի համար առաջին Պետրոս 3:18-20, où Պետրոսն ասում է, թե Քրիստոսը թեև մեռավ մարմնով, բայց կենթանի եղավ հոգով, որով գնաց բանդումը եղող հոգիներին էլ քարոզեց եւ այլ նման համարներ, հատվածներ։ Հաջորդ դասում Տերը կամի մենք ուսումնասիրենք այս եւ ուրիշ նման հատվածներ, որպեսզի տեսնենք, թե դրանք ինչ են սովորեցնում այս նյութի արդիվ, սակայն նախ կարևոր է տեսնել այս նա դժոխք իջավ արտահայտության ծագումը. Where does this expression, this phrase, he descended into hell come from? Իսկ այս նա դժոխք իջավ արտահայտությունը գալիս է առաքյալների, այսինքն առաքելական հանգանակից, the Apostles' Creed, որը դավանում է, թե Հիսուսը չարչարվեցավ Պոնտացի Պիղատոսի տակ, խաչվեցավ, մեռավ եւ թաղվեցավ։ Նա դժոխք իջավ, երրորդ օրը մեռելներից դարձյալ հարություն առավ. The Apostles' Creed states that Jesus suffered under Pontius Pilate, was crucified, dead and buried. He descended into hell. The third day he arose again from the dead. Այս հանգանակն եկեղեցու ամենահին հավատող հանգանակներից մեկն է, դրա ամենավաղ կերպն ետ է գնում երկրորդ դարվա կեսին, the middle of the 2nd century. Այն կոչված է որպես առաքյալների հանգանակը ոչ որովհետև այն Քրիստոսի առաքյալների ուղղակի աշխատանքն է, այլ որովհետև այն թվագրված է եկեղեցու շատ վաղ ժամանակներից եւ դրա մեջ գտնված կետերը կարելի են հետագծել առաքելական ուսուցմանը. It can be traced back to the teachings of the apostles. Այն կազմում է եկեղեցու ուրիշ մեծագույն հանգանակների հիմքը եւ գործածվել է որպես քրիստոնական վարդապետության մի համառոտ ամփոփում. So he descended into hell comes from the Apostles' Creed, middle of the 2nd century. So where does this he descended into hell come from? It comes from not the Bible, but the Apostles' Creed. Middle of the 2nd century. Սակայն կարևոր է նշել, թե նա դժոխք իջավ արտահայտությունը ներկա չէր հանգանակի ամենավաղ, ամենահին կերպումը։ Առաջին անգամ, որ այս արտահայտությունը հայտնվեց հանգանակում, Քրիստոսից հետո 390 թվականում էր, լատիներենում որպես descended in inferno, եւ այսպիսով ներկայացվեց աստիճանաբար եկեղեցում. So the phrase was not in the earliest version of the Apostles' Creed introduced AD 390 plus. So this is one of the issues. Phrase արտահայտությունը not in the earliest version of the Apostles' Creed, introduced AD 390 plus. Եվ հետևաբար եկեղեցու պատմության ընթացքում եղել են այս նախադասության շատ մեկնաբանություններ, փորձելով մատակարարել աստվածաշնչաբանական մի ուղիղ բացատրություն, համապատասխան աստվածաշնչի ուսուցմանը. So, ուստի տեսնենք, թե եկեղեցին ինչպես է բացատրել այս գաղափարը։ Ոմանք ուսուցանել են, թե լատին inferna բառը նշանակելով տակ կամ ցած ակնարկել է նրա, այսինքն Հիսուսի մահից հետո մարմնի գերեզման դնելուն. So inferna meaning under, lower. So it's Christ's body being placed into the tomb. Այդ մեկ բացատրություն է։
So let's have a look at some of the բացատրություններ կամ մեկնաբանություններ. Inferna, which means low or under. Therefore, բացատրվում է թե Christ, it means Christ's body placed in the tomb. Քրիստոսի մարմինը գերեզման դնելն է կամ այդ գաղափարն է, որ նրանք բացատրում են. Բայց այդ կլինի հանգանակին մի անտեղի ավելացում. Քանի որ այդ արդեն նշում է, որ Քրիստոսը խաչվեցավ, մեռավ եւ թաղվեցավ. So, եթե պիտի ասենք նորեն թաղվեցավ, այդ կլինի մի կրկնություն եւ ուրեմն անտեղի ավելացում է, unnecessary addition. It seems that way. So this view seems to be unnecessary addition to the creed. John Calvin-ը նշում է, թե նա դժոխք իջավ նախադասությունը չի պիտի մերժվի, բայց այդ նաև չպիտի շփոթվի Քրիստոսի մարմնի թաղմանը հետ, որը կլինի նույն բանի կրկնությունը տարբեր բառերով, չավելացնելով հանգանակին ոչ մի նոր բան. Կալվինը շարունակում է, թե հիմա իր բացատրությունն է տալիս. Ոչինչ չէր կատարվի, եթե Քրիստոսը միայն մարմնական մահ կրած լիներ, որպեսզի միջամտել մեր եւ Աստծո բարկության միջև եւ հագեցնել նրա ուղարար դատաստանը, հարկ էր, որ նա զգար աստվածային վրեժխնդրության ծանրությունը, որտեղից նաեւ հարկ էր, որ նա մի իմաստով մոտիկից բռնվեր, զբաղվեր դժոխքի զորությունների ու հավիտենական մահվան սարսափի հետ. Հանգանակը հարմարությամբ ուսուցանում է մեզ, թե ոչ միայն Քրիստոսի մարմինն տրվեց որպես փրկանավորության գինը, այլ թե կար մի ավելի մեծ եւ ավելի գերազանց գին, որ նա կրեց իր հոգումը դատապարտված եւ ավերված մարդու չարչարանքները. Այդ է Calvin-ի բացատրությունը. Nothing had been done if Christ had only endured corporeal death in order to interpose between us and God's anger and satisfy his righteous judgment. It was necessary that he should feel the weight of divine vengeance, whence also it was necessary that he should engage, as it were, at close quarters with the powers of hell and the horrors of eternal death. The Creed appropriately teaches us that not only was the body of Christ given up as the price of redemption, but that there was a greater and more excellent price, that he bore in his soul the tortures of condemned and ruined man. So Calvin-ի բացատրությունն այն է, որ he suffered in his soul the tortures of condemned and ruined man. So երկրորդ, Calvin says, Jesus Christ suffered in his soul or spirit the tortures of condemned and ruined man. Այդպես է նա բացատրում այս արտահայտությունը. Սրանք աստվածաշնչային ուղիղ նախադասություններ են, որ մեր կավության համար Քրիստոսի տանջանքը միմիայն նրա ֆիզիկական մահը չէր, այլ ավելի կարևորությամբ այդ պարունակում էր նրա հոգևոր տանջանքները, հոր անզուս բարկությունն, որը Հիսուսը կրեց խաչի վրա, դժոխքի անեծքն ու պատիժը, որ մեղավոր մարդն արժանի է, լինելով մեր փոխարեն հորիցը լքված, որ մենք մանրամասնորեն այս նյութերը սերտել ենք անցյալ դասերում. Զաքարիոս Ուրսինուսը նաև հաստատեց այս տեսանկյունը 16-րդ դարվա Հայդելբերգի կրոնագիտությանը մեջ հարցում 44. So this
is also the view of the 16th century Heidelberg Catechism, not only just Calvin, but also the Heidelberg Catechism also affirms or explains the phrase in this way. Բայց նշում ենք, որ այս բացատրությունները ակնարկում են դժոխքին ոչ թե որպես մի տեղ, որը Հիսուսն իջավ իր մահից հետո, այլ թե պատկերավոր իմաստով որպես ծայրահեղ տագնապի եւ տառապանքի մի փորձառություն, որը Հիսուսը կրեց խաչի վրա ու նախքան իր մահը. So not as a place that he went to, but as spiritual sufferings on the cross before his death. So այդ շատ կարևոր է որստեղ ավելացնենք that it's referring to not a place, but spiritual sufferings on the cross, խաչի վրա, and before his death. So այդ շատ կարևոր է, որ մենք ուղիղ այդ հասկանանք եւ թեպետ սրանք համապատասխան են Աստվածաշնչի ուսուցմանը հետ, սակայն թվում է, որ նրանք դարձյալ չեն հարմարվում առաքյալների հանգանակի այդ արտահայտության շարքի կամ նպատակի հետ, որը նշում է, թե խաչվեցավ, մեռավ եւ թաղվեցավ եւ ապա նա դժոխք իջավ. So does not again fit with the order of the creed. So that's the criticism of this view. We can say that it again does not fit with the order of the creed. Does not fit in with the order of the creed. Ուրիշներ ակնարկելով ինֆերնա բարի հունարեն թարգմանությունն որպես Hades բացատրում են, թե այդ նշանակում է մեռելների բնակարանը, վայրը, նախքան հարությունը, զատ հունարեն գեհենա բարից, որն ակնարկում է անաստվածների համար պատժի եւ անմար կրակի վերջնական տեղին, ինչպես Մատթեոս 18:9 ուստի բացատրվում է, թե նա դժոխք իջավ արտահայտությունը նշանակում է, թե նրա մահից ու թաղումից հետո Քրիստոսի մարմինն ու հոգին բաժանվեցին եւ նրա հոգին շարունակեց մեռելների վիճակում եւ մահվան զորությանը տակ մինչև երրորդ օրը. Այս է Westminster ընդարձակորոնագիտության մեկնաբանությունը հարցում 50. So Westminster Catechism says, yes, there was death, there was burial, the body, but the soul continued in the state of death, under the power of death, in Hades, until the third day. So mi ուրիշ բացատրություն, Westminster Larger Catechism says that yes, there was death, there was burial of the body, թաղում մարմնի, but assuming that the spirit or the soul of Christ continued under the power of death. I think in the abode of death, Hades. Մահվան այդ բնակարանում, վայրում, նախքան հարություն. So all of this before the third day, or until the third day, այդ էր Հիսուս Քրիստոսի հոգու վիճակը, մահվան մեռելների վիճակում, մահվան զորությանը տակ մինչև երրորդ օրը. Թեկուզ այսպես բացատրությունը նաև աստվածաշնչայինորեն ուղիղ է, քանի որ բոլոր նրանց հոգիներն, որոնք մեռնում են, անցնում են մեռելների բնակարանը, Hades, հավատացյալների համար նշված որպես ինչ, Աբրահամի գոգը, ուր Ղուկաս 16:22-ում ասվում է, որ աղքատ Ղազարոսը գնաց,
իսկ անհավատների համար նշված որպես տանջանքի տեղ, ուր հարուստ մարդն ասվում է, որ գնաց համար 23, սակայն այս բացատրությունը դարձյալ թվում է, որ չի հարմարվում առաքյալների հանգանակի այդ նախադասությանը։ Հանգանակն ապա կնշի, թե Հիսուսը չարչարվեցավ Պոնտացի Պիղատոսի տակ, խաչվեցավ, մեռավ եւ թաղվեցավ, նա մեռելների վիճակն իջավ, եթե այս ճիշտ լինի, երրորդ օրը մեռելներից դարձյալ հարություն առավ։ Թեպետ աստվածաշնչայինորեն ճշգրիտ եւ ընդունելի, սակայն այն չի թվում, թե ավելացնում է որևէ նշանակավոր իմաստ հանգանակի վաղ կերպին. So it again does not seem to add any significant meaning to the creed. So here we are to say that does not seem to add significant meaning to the creed. Չի թվում, որ ավելացնում է որևէ նշանակավոր իմաստ հանգանակի վաղ կերպին version-ին։ Եվ ապա կան նրանք, որոնք սովորեցնում են, թե իր մահից հետո Հիսուսը իսկապես դժոխք իջավ տեղը, բայց նա այդ կատարեց ոչ որպես իր չարչարանքների շարունակությունը, այլ որպեսի հայտարարի հաղթություն ու նույնիսկ քարոզի ավետարանը զանազան խմբերին. So others say yes, he descended to hell, into hell, to declare victory, to preach the gospel to some. So there's another view, actual descent into hell, to proclaim victory, հայտարարի հաղթություն, and preach the gospel, ավետիսը հրճակի, to some. Կարող ենք ասել, որ մինչև հիմա նշված այս բոլոր տեսանկյունների մեկ ընդհանուր համանման կետն այն է, որ ոչ մեկը չի ուսուցանում, թե Քրիստոսը իր խաչի վրա մահից հետո պիտի գնար դժոխք, որպեսի տառապեր հավելյալ պատիժ եւ այդպիսով լրացնել քավության գործը։ Այդ չեն ասում։ Սրանցից ոչ մեկը այդ չի ասում։ None of these views say that Christ went to hell to suffer further and finish the work of atonement. Այս շատ կարևոր է այստեղ մենք նշենք that none of these views teach that Christ went to hell to suffer further, ավելի տանջվի, որ վերջացնի փրկանավորության գործը, to complete the work of atonement, քավության գործը։ Այդ չեն ասում, բայց եւ այնպես կան նրանք, որոնք ուսուցանում են հենց այդ, այսինքն թե Հիսուսը պիտի տառապեր դժոխքի կրակներումը, որպեսի ավարտեր քավության գործը։ Այս մի հիմնական վարդապետություն է խարիզմատիկ հավատող խոսքի շարժմանը մեջ, in the word of faith movement of the charismatic church, առաջացած ուսուցիչների միջոցով, ինչպես Kenneth Copeland, Kenneth Hagin, Benny Hinn, Joyce Meyer, and others. So charismatic word of faith teaches that Christ went to hell, had to go to hell to suffer and complete the work of atonement. So մեծ տարբերություն կա հիմա, այս որ մենք հիմա շեշտելու ենք. There is another view that says Christ had to suffer further punishment in hell to complete the work of salvation, come atonement. This is
held by the word of faith movement or theology, charismatic churches. Այդ են ուսուցանում։ Մեծ տարբերություն կա այդ տեսանկյունների հետ, որ մենք խոսեցինք։ Նրանք սովորեցնում են, թե Քրիստոսի ֆիզիկական մահը խաչի վրա բավարար չէր կավելու մեր մեղքերը, եւ թե նաեւ անհրաժեշտ էր նրան տառապելու հոգեվորապես, ոչ միայն խաչի վրա, այլ նաեւ դժոխքում, դևերից չարչարված։ Ոմանք նույնիսկ ավելի են շարունակում եւ սովորեցնում են, որ Հիսուսը հոգեվորապես մեռավ, առավ իր վրա սատանայի բնությունը, գնաց դժոխք չարչարվելու եւ ուստի 3 օրերից հետո ինքը պետք ուներ վերածնվելու Աստծուց. So some even go further, saying Christ died spiritually in hell, needing to be born again by God. Some go even further, saying that Christ died spiritually, needing to be born again by God. Խիստ զարմանալի է այսպես վարդապետություններ, չէ՞։ Բայց ավելի զարմանալի այն է, որ շատ քրիստոնյաներ լսում են այսպես ուսուցիչներին եւ ընդունում են այսպես վարդապետություններ, այսպես ուսուցումներ հերետիկոսային են եւ Աստվածաշնչի վարդապետությունների հակառակ եւ հարկ է խստությամբ ուժգնությամբ մերժվեն. These are heretical doctrines and must be rejected by the church. So, այստեղ գրենք heretical, to be rejected. Սուրբ Գիրքն ուսուցանում է, թե հոգևորապես մեռնելը նշանակում է դառնալ բնությամբ մեղավոր, լինել հանցանքներումն ու մեղքերումը մեռած, լինել մեղքի ստրուկ, ցանկանալ չարություն եւ լինել Աստծո թշնամի։ Անկման պատճառով այս է բոլոր մարդկության վիճակը ծնունդից ի վեր, բայց խաչի վրա, թեպետ Հիսուսը որպես մեր փոխանորդը համարվեց եւ դատվեց որպես մի մեղավոր, սակայն նա ոչ մի կետում մեղավոր չէր, մնալով անմեղ ու կատարելապես ուղարար եւ միշտ ցանկանալով կատարելու իր հոր կամքը։ Եթե որևէ կետում Քրիստոսը հոգևորապես մեռած լիներ, նա կդադարեր լինելու մեր կատարյալ զոհն ու ընդունելի հորն առջև եւ շատ ավելի վատ այն պահին տեղի կունենար մեղավոր մարդկային բնության եւ աստվածային բնության միությունը Քրիստոսի անձումը, լինելով մի բոլորովին անիմաստ եւ հակասուրբկային գաղափար եւ իրականում մի բացարձակ անհնարավորություն. Yes, on the cross, Christ was treated, was considered as or reckoned as a sinner, but at no point was he a sinner in his nature. Աստվածաշունչը նաև հստակ է, թե Քրիստոսը կատարեց քավության գործը խաչի վրա։ Հովհաննես 19:30-ում նախքան իր մահանալը Հիսուսը ասեց, թե ինչ. կատարված է, it is finished. Հունարեն բայը թեթելեստայ բառն է, որը նշանակում է լրացնել, ավարտել ու նաև գործածվում էր մի առևտրական իմաստով, նշանակելով մի վճարում կատարել։ Բոլոր բան, որը մեղավոր մարդու փրկության համար հարկավոր էր, հակեցնելու Աստծո պահանջը կատարվեցավ Քրիստոսով խաչի վրա։ Նա կատարել էր վերջնական վճարումը եւ չկար որևէ կարիք նրան տառապելու դրանից ավելի դժոխքում. It is finished. Christ finished, completed all that was needed for our salvation on the cross. So we reject this view and we say, it is finished. The work of salvation completed on the cross, not in hell. Նաև Ղուկաս 23:43-ում Հիսուսը իր կողմը խաչված չարագործներից մեկին ասեց, թե
ճշմարիտ ասում եմ քեզ, դու այսօր ինձ հետ դրախտումը կլինես։ Եվ ապա 46-րդ համարում կարդում ենք, թե եւ Հիսուսը մեծ ձայնով կանչեց եւ ասեց. Հայր, հոգիս քո ձեռն եմ ավանդում, եւ այս ասելով հոգի տվավ։ Ուրեմն մենք չենք մնացել ենթադրելու, թե ինչ պատահեց Հիսուսին, նրա մահից է հետո, քանի որ նրա մարդկային մարմինը մեռավ խաչի վրա եւ թաղվեցավ, եւ նրա մարդկային հոգին գնաց լինելու իր հոր հետ։ Ոչ մի համար Աստվածաշնչում չի սովորեցնում, թե Քրիստոսը տառապեց ավելի իր մահից հետո. So Christ, the Bible says Christ's human body was buried and his human spirit went to be with his Father, no suffering after death. So այստեղ գրում ենք, որ his body in the tomb, his spirit with the Father. Այդ է Աստվածաշունչը սովորեցնում։ Ուրեմն Աստվածաշունչի ուսուցչության հիմանը վրա թեկուզ քրիստոնյաներ վիճել են, թե արդյոք Հիսուսը դժոխք իջավ, թե ոչ եւ դրա իմաստը, սակայն պատմականորեն ոչ մի քրիստոնական խումբ երբևիցե չի հաստատել այդ տեսանկյունը, թե Հիսուսը չարչարվեց դժոխքում, որպեսի ավարտի փրկության գործը։ Այսպես գաղափարը հակասուրբկային եւ հերետիկոսային է եւ հետեւաբար պիտի բացարձակապես մերժվի։ Այս բոլորն ասելով, Տերը կամի հաջորդ դասում կդարձնենք մեր ուշադրությունը գլխավոր աստվածաշնչային հատվածներին եւ կքննարկենք դրանք, որոնք կործածվել են նրանց կողմից, որոնք ուսուցանում են, թե Քրիստոսն իր մահից հետո դժոխք իջավ, դարձյալ նշում եմ, թե ոչ քավության կամ քավություն կատարելու համար, այլ մի քարոզչության առաքելության նպատակով հռչակելու ավետիսը ու նույնիսկ հայտարարելու հաղթություն որոշ խումբերին։ Այս բավարարը այսօրվա համար վերջացնենք աղոթքով եւ հետո ձեր հարցերով այս եւ ուրիշ նյութերի արդիվ։ Տեր Աստված, դարձյալ սրտի խորքից փառք ենք տալի այս պահի համար, որ առիթ ունեցանք սերտել քո անսխալ ու անսխալական խոսքը։ Ով Տերս, դարձյալ մի ուրիշ կետ կա այստեղ, որ հաճախ սխալ է հասկացվել եկեղեցում, թե Տեր Հիսուս Քրիստոսը մահից հետո նա իջավ դժոխք, եւ մենք ուզում ենք սերտենք, թե ինչ է դրա իմաստը, որտեղից է եկել։ Գիտենք, որ այդ առաքյալների հանգանակում է գրված, բայց ինչ է դրա իմաստը եւ բացատրությունը։ Ոմանք ասում են, որ Տեր Հիսուս Քրիստոսը թաղվեց, ուրիշներն ասում են, որ նա իր վրա կրեց այդ հոգեվոր տանջանքը, չարչարանքը հենց խաչի վրա, եւ ուրիշներն ասում են, որ այս նշանակում է մեռելների այդ վայրը, որ Հիսուսը ներս մտավ եւ այդ զորության տակ էր մինչեւ երրորդ օրը, եւ ուրիշներն ասում են նա իսկապես գնաց դժոխք, որպեսի հռչակելու հաղթություն եւ ավետիսը։ Թեպետ սրանք հակասուրբկային չեն, բայց դրանցից որոշը ճիշտ կարծես որևէ ավելորդ իմաստ կամ նշանակություն չեն ավելացնում այդ հանգանակին, բայց ոչ մեկը չեն ուսուցանում, որ Տեր Հիսուսը գնաց դժոխք, որ ավելի չարչարվի, որպեսի կատարի քավության փրկության գործը։ Այդ հերետիկոսային վարդապետությունը, որ տեսնում ենք որոշ եկեղեցիներում եւ վարդապետություններում, եւ մենք այդ բոլորովին մերժում ենք, որովհետեւ Աստվածաշունչը այդ մերժում է։ Տեր Հիսուս Քրիստոսը կատարեց քավության գործը, փրկության գործը խաչի վրա եւ ասեց. այդ կատարվեցավ, եւ հետո իր մահից հետո գիտենք, որ իր մարմինը թաղվեցավ եւ իր հոգին եկավ քո մոտ, եւ մենք փառք ենք տալի այս ճշմարտության համար։ Ուստի Տեր մեզ առաջնորդի, որ արթուն լինենք, սխալ վարդապետություններից հեռու մնանք եւ ճշմարտությունը հասկանալով ապրենք այդ կյանքը, որ քեզ փառք է բերում հիմա եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։